Շնորհակալ եմ, հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, ելույթս վերաբերելու է արտաքին գործերի նախարարության այսօրվա ասպատակությանը և ասպատակողներին։ Այսօր թալանի փրկության, ժողովրդավարությանը և կոռուպցիայի դեմ պայքարին դիմադրության շարժման մի շարք ակտիվիստներ, որոնք համատեղության կարգով նաև պատգամավորի մանդատ կրողներ են, համենայն դեպս դեռ։ Օգտվելով պատգամավորական մանդատի ընձեռած, պետական կառույցներ անարգել մուտք գործելու հնարավորությունից ասպատակել էին արտաքին գործերի նախարարությունը, մուտք գործել, ի տարբերություն այս անձանց իրենց աշխատանքային պարտականությունները բարեխղճորեն կատարող պետական ծառայողների սենյակներ, վանկարկում էին իրենց մտահորիզոնի սահմաններին համապատասխան կոչեր, զբաղվում իրենց սիրելի, սակայն անպտուղ, հանրությանը և պետությանը որևէ օգուտ չբերող զբաղմունքով դրոշազեր տեղմամբ, այդ թվում մարդկանց վրա։ Կարելի ասել, պատանդարել էին արտաքին գործերի նախարարի տեղակալին, մի քանի տեսախցիկով տեսանկարահանելով վերջինիս, ստիպում էին հանդես գալ կոչերով։ Այս բացառիկ հայրենանվեր և հայրենանպաստ գործողություններում առանձնապես ակտիվ էր մի օրիորդ, որն իր ողջ գործունեության ընթացքում, եթե իհարկե կարելի է այդպես կոչել այն, ինչով սույն օրիորդը զբաղված է, աչքի ընկել միայն ազգային ժողովի նիստերի դահլիճում, ներքնաշորի թափահարմամբ և ազգային ժողովին կից փողոցում նորածին երեխային կերակրել շտապող կին պատգամավորի վրա հարցակմամբ։ Ավելորդ չէ նշելը, որ մարդում պատանդ վերսնելով, նրան տեսանը կարհանելով հայտարություններ անել ստիպելը, ահաբեկչական խմբակների գործելավոճ է։ Ինչն էլ և տարօրինակ չէ, երբ գործ ունենք մարդկանց հետ, ում հետևում կանգնած են 31-ի, դրոյի գործի կազմակերպիչները և մասնակիցները, մարդիկ, ում իշխանության օրոք ազգային ժողովի շենքում ահաբեկչական ակտի շրջանակներում սպանվել են երկրի կարևորագույն բարձրագույն պաշտոնյաներ, մարդիկ, որոնք այդ ահաբեկչությունը իրականացրած ահաբեկիչներին կոչել են մի խումբ ռոմանտիկներ, մարդիկ, ովքեր հենց իրենք էլ աչքի են ընկել ազգային ժողովի շենքի ասպատակությամբ։ Ազգային ժողովի պատգամավորի պաշտոնը քաղաքականությամբ զբաղվելու հայտ ներկայացնողի կարևորագույն ձգտումն է։ Բայց ցավոք, հարգելի գործընկերներ, այսօր հայտնվել ենք մի իրավիճակում, երբ պատգամավորական մանդատներ բաժին են հասել մարդկանց, որոնք ոչ ցանկություն և ոչ էլ ունակություն ունեն զբաղվելու քաղաքականությամբ։ Իրենց մեջ եղած հազվագյուտ քաղաքական գործիչներին էլ վերածել են քաղաքական իմպոտենտների, ցավոք, որ սեփական ապիկարությունից այդչափ վատ չզգան։ Տիկնայք և պարոնայք, քաղաքականությունը ձերը չէ, ձերը թալանն է, ձերը խուլիգանությունն է, ձերը ահաբեկչությունն է։ Դուք հազիվ կադրային դիվանագետների, պետական ծառայողների և փողոցում ձեզ հետ տարակարծիք մարդկանց ասպատակեք։ Թե այդքան քաջ եք, վերադարձեք ազգային ժողով։ Եկեք տեսնենք, ով եք ու ինչի եք ունակ։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար ամբիոնի մոտ եմ հրավիրում Արփինե Դավթյան։